Հանրապետության նախագահը եւ վարչապետի անձնարությամբ առողջապահության նախարարի հետ առավոտվանից այցելել ենք Գեղարքունիքի մարզում Վարդենիսի եւ հետո այստեղ Բերդի հիվանդանոցը եւ զինվորական հոսպիտալը։ Նպատակը հիմնական մեկն է, որ պետք է փորձենք համադրենք ջանքերը եւ բարձրացնենք արդյունավետությունը մեր եւ բանակային կարիքների համար, ռազմական բժշկության եւ քաղաքացիական բնակության համար առողջապահական սպասարկման խնդիրների լուծման։ Երկու քաղաքում էլ, նույն քաղաքում գտնվում են եւ ռազմական հոսպիտալ պատկանելության պաշտպանության նախարարության եւ քաղաքացիական հիվանդանոց, եւ հաշվի առնելով, որ կա եւ այնտեղ մի կողմից թեր ցանրաբեռնվածության, մյուս կողմից վարչական ապարատի կազմակերպչական բոլոր ծախսերի եւ խնդիրների կրկնում, փորձելու են գտնել այն առավել արդյունավետ լուծումը, որը հնարավորություն կտա լուծելով և քաղաքացիական ազգաբնակության և զինվորականների խնդիրները ապահովել լավագույն ծառայությունը առկա ռեսուրսներով։ Սա արդյունավետության բարձրացման ուղղված քայլ է, և կարծում եմ, որ արդյունքների մասին առիթ կունենանք շատ մանրամասն նախարարի հետ խոսելու, գործընկերների հետ քննարկելու և գալու հնարավոր լուծումների, որոշումների։ Նաև առիթ ունեցանք այսօր միասին այցելելու մեր Սամանամերձ գյուղերից մեկը, Վահան գյուղը, եղանք մեր առաջատար հենց դիրքերում Գեղարքունիքի մարզում, այնուհետև Իջևանում այցելեցինք նոր կառուցված զինավանը և անցկացրեցինք այնտեղ աշխատանքային խորհրդակցություն։ Կարծում եմ, ընդհանուր առմամբ շատ օգտակար էր այս այցը, և ընդհանրապես բանակը և առողջապահության նախարարությունը համատեղ բազմաթիվ ծրագրեր ունեն իրականացնելու, այսօր օգտվելով այս առիթից երկար ճանապարհորդության բավականին մանրամասն խոսել ենք նաև զորակոչի, նախազորակոչային բուժզնումների կազմակերպման և այլ խնդիրների շուրջ միասին աշխատելու մեր վճռականության մասին, որպեսզի հնարավորինս ավելի լավ արդյունք ստանանք մեր բանակ զորակոչվող երիտասարդների բուժզնման կազմակերպման առումով։ Ինչպես ասեց պաշտպանության նախարարը, այսօր մենք անցանք արդեն պրակտիկ իրականացման օպտիմիզացիայի մեր նախագծերի և պլանների, և ճանապարհին կատակելով ասեցինք, որ ազգբանակ խորագիրը կարող է դառնալ առողջ ազգբանակ խորագիր։ Խոսքը գնում է այս օպտիմիզացիայի շրջանակներում ռեսուրսները, դրամային հոսքերը և ինտելեկտուալ ներուժը միացնելով լավագույնս ծառայել մեր ազգի առողջության և պաշտպանության նպատակներին։ Այսքանը երևի թե, որտեվ այս այցը բացում է մեր կոնսուլտացիաների մի շարանը, որից հետո կարելի է երևի խոսալ գոսպիտալի և հիվանդանոցի միավորման մասին, որպիսի և զինծառայողները և քաղաքացիական հիվանդները ստան լավագույնս ծառայություններ։ Այսինքն այս փուլում դեռ չենք խոսում միավորման մասին։ Հենց դրա մասին։ Այս փուլում հենց խոսում ենք միավորման մասին, հենց որ խոսալը դադարենք և միավորենք, խոսանք արդեն պրակտիկ իրականացման մասին։ Իսկ մյուս մարզերում հնարավոր է միավորման։ Նախարարը արդեն ասեց, որ նույն պրոցեսը գնում է Վարդենիսում, պրոցեսը գնում է այստեղ Բերդում, հնարավոր է դիտվի Սիսիանի տարբերակը, եթե իհարկե լոգիստիկան այնտեղ շտկվի, որտեղ Սիսիանում մի քիչ այլ իրավիճակ է, այնտեղ 3-5 կիլոմետր հեռավորության վրա են հոսպիտալը և հիվանդանոցը։ Ամեն դեպքում խորհրդակցենք երևի թե բնակչության հետ և որոշումը կընդունվի իրանց հետ միասին։ Սա վառ օրինակն է նրա, որ մենք անդադ խոսում ենք անհրաժեշտության մասին, ստեղծելու հնարավորություն, որ բանակը իր ունեցած ռեսուրսները նաև ծառայեցնի ավելի լայն շրջանակին, նաև քաղաքացիական բնակչությանը, որովհետև բանակը, ինչպես ցույց է տալիս այս երկու հիվանդանոցների օրինակը, շատ ավելի համալրված է այսօր կադրերով, և այդ կադրերի առկայությունը մի կողմից, մյուս կողմից առողջապահության ոլորտում առկա ռեսուրսները հնարավորություն են տալիս մտածելու ջանքերը համադրելու մասին, բայց ի վերջո իհարկե գլխավոր նպատակը այն է, որ առողջապահության համակարգը նաև կարողանա լիարժեք ներդրում ունենա բանակի առողջապահական խնդիրների լուծման մեջ, որովհետև փորձագիտությունը և գիտելիքը և մասնագիտական կարողությունները այդ առումով իհարկե առողջապահության նախարարությունն է։ Շնորհակալություն։